Հելսինկյան ասոցիացիա իրավապաշտպան հասարակական կազմակերպությունն ավարտեց աջակցություն դատաիրավական բարեփոխումներին ծրագրի շրջանակում իրականացվող մարզային մակարդակում պրոբացիայի ոլորտի հիմնախնդիրների ու բարեփոխումների քննարկման ուղված աշխատաժողովների շարքը։ Շարքն ամփոփվեց 2022 թվականի ապրիլի 11-ին Սյունիքի մարզի Գորիս քաղաքում հրավիրված թվով 10-րդ աշխատաժողովով, որին ներկա են Հայաստանի Հանրապետության Արդարադատության Նախարարության Պրոբացիայի Ծառայության Կենտրոնական և Սյունիքի մարզային մարմինների, ոստիկանության մարզային վարչության համապատասխան բաժինների, դատախազության, Հայաստանի Հանրապետության Միասնական Սոցիալական Ծառայության Տարածքային Կենտրոնի, Գորիսի Պետական Համալսարանի ներկայացուցիչներ, իրավաբաններ և լրագրողներ, ընդհանուր թվով 3 տասնյակից ավելի մասնակից։ Աշխատաժողովը Ժողովին հրավիրվել էին մասնակցելու նաև մարզի դատավորներ, փաստաբաններ ու հանրային պաշտպաններ, ովքեր աշխատանքային խիստ ծանրաբեռնվածության պատճառով սակայն չկարողացան մասնակցել։ Հանդիպումը վարող իրավական հարցերով փորձագետ Հասմիկ Հարությունյանը կրկին անդրադարձավ պրոբացիայի ծառայության և պրոբացիայի ծառայողի դերին, պատճատեսակների նպատակին, շահառուի հետ հարաբերություններին, իրավախախտի հետ աշխատանքային դաշինքի ստեղծման և այլ հարակից թեմաներին, որոնց շուրջ ներկայացումներն ու հարցու պատասխանի զուգահեռ փուրն քննարկումներ ծավալվեցին, պատժողական քաղաքականությունից վերականգնողական արդարադատության անցման, այլ մարմինների դատարան, դատախազություն, ոստիկանություն հետ համագործակցության թեմաների շուրջ։ Մասնակիցները բարձրաձայնեցին ոլորտին առնչվող խնդիրներ, արվեցին գործնական առաջարկներ, որոնք ուղղված էին մասնավորապես պրոբացիայի ծառայության և դատական համակարգի բարեփոխմանը, պրոբացիայի ծառայության այլ մարմինների հետ համագործակցության արդյունավետության բարելավմանը։ Ըստ նախնական ծրագրի, առաջիկայում նախատեսվում է իրականացնել ամփոփիչ աշխատաժողով, որի նպատակն է Հայաստանի Հանրապետության կառավարությանը ներկայացնել մարզային մակարդակում իրականացված աշխատանքային հանդիպումների ընթացքում հավաքագրված խնդիրներն ու դրանց լուծումներին ուղղված առաջարկները։ Աշխատաժողովներն իրականացվեցին աջակցություն դատաիրավական բարեփոխումներին ծրագրի շրջանակներում Եվրասիա համագործակցության հիմնադրամի և իրավունքի ուշ հասարակական կազմակերպության համագործակցությամբ։